Ադրբեջանը հարձակվել է եւ մեր զինվորականներին Արցախում սպանել է։ Բա պատերազմը ուրիշ ինչպես է լինում։ Եթե դու պատերազմի մեջ եղած վիճակում խոսում ես խաղաղությունից, դա արդեն խաղաղություն չէ, պացիֆիզմ է։ Բայց 96 թվականին հարգելիներս Արցախը ոնց որ թե սեղանի շուրջն էր, հա, բանակցային։ Բայց միևնույնն է տապալում եղավ, ուրեմն խնդիրը նանում չի, Արցախը սեղանի շուրջն է, թե չէ։ Նիկոլ Փաշինյանը դա անմեր չգիտակցելով ինչ անում։ Մենք կարծում ենք ոչ, մենք կարծում ենք, որ պատերազմը նախապատրաստված եղել, մենք կարծում ենք, որ դա եղել է կազմակերպված պարտություն։ Արդյունավետ կարա լինի միայն ազգային ազատագրական պայքարի ձևը։ Բարեցեց իրավունք TV տաղավարում հրընկալել ենք ազգային օրակարգ խոսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանին, շնորհակալություն պարոն Հակոբյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հակոբյան, այսօր առավոտը կրկին վատ լուրերով սկսվեց, հա։ Ունենք 4 զոհ Մարտակերտի եւ Մարտուն ուղությամբ Արցախում իրավիճակը գնալով լարվում է։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին եւ ըստերության ընդդիմությունը 3-24 ժամյա այսպես ասած իր բողոքներ արտահայտում դեսպանատների դիմաց, մենք այսօր կրկին զոհեր ունենք։ Ադրբեջանը շարունակում է հետևողական իրականացնել այն քաղաքականությունը եւ սպասարկել են նպատակները, որ իրանք սահմանել են, եւ սահմանել են ոչ այսօր, ոչ երեք, այլ նույնիսկ 100 տարի առաջ։ Ինչ են դա նշանակում։ Դա նշանակում է այդ թվում հայկական տարածքների վրա, տվյալ դեպքում Արցախը ընդհանուր առմամբ, ոչ թե Լեռնային Նախիջևանը եւ այլ հայկական ազգային եւ պետական տարածքների վրա ձևավորել, ամրացնել եւ զարգացնել իրենց պետությունը։ Եվ այդ համատեքստում շատ կարևոր է, որ Արցախը որպես այդպեսին ինքը հայաթափվի, այսինքն տարածքները մնան Ադրբեջանին, մնան իրաց վերահսկողության տակ, իսկ հայությունը որպես բնիկ ժողովուրդ, որպես այդ տարածքների իրական տերը, ինքը լքի այդ տարածքները, եւ դրա համար տարիներ, տասնյակ տարիներ շարունակ կամ հարյուրավոր տարիներ շարունակ, կարելի է նույնիսկ ասել, ընդհանրապես թյուրքական էթնոսը հայերի նկատմամբ վարում է հստակ քաղաքականություն։ Դա կամ հայերի անմիջական ոչնչացումն է, այսինքն կոտորածներ, ցեղասպանություն, որը եղել է եւ հայերան կարող ենք հիմա չանդարտել, եղել է նաեւ 30 տարի առաջ, այսինքն մենք գիտենք, որ սպանությունները եղան եւ Ադրբեջանի տարբեր քաղաքներում, Սումգայիթից սկսած մինչեւ Բաքու, եւ նաեւ մաքրումներ եղան էթնիկ հենց Արցախի տարածքում, Հյուսեին Արցախում, մասնավորապես Շահամյանի տարածքում եւ այլն։ Այսինքն դա այդ նույն քաղաքականությունը շարունակում եւ Ադրբեջան շատ հետեւողական եւ անթակույց է դա արել եւ անում։ Հիմա այդ համատեքստում մենք որպես ազգային օրակարգ ուսակցություն չենք գտնում, որ կա հնարավորություն այսօր Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ միասին, այսինքն այդ երկու մեր ճշնամի պետությունների հետ կապված որևէ բանակցային բովանդակության բան անել, գործընթացներ վարել, որովհետեւ երբ որ քո ճշնամին նպատակ ունի քեզ ոչնչացնել, դու չես կարող նրա հետ խոսել խաղաղության մասին, դա անիմաստ է եւ բացարձակ վերման նրան, որ նա իր քաղաքականությունը, իր նպատակները շարունակում է կյանքի կոչել, իսկ դու քաղաքավարական կեցվածքով սկսում ես զիջել։ Եվ ինչ որ կատարվել է, կատարվում է տարիներ շարունակ, եւ ինչ որ կատարվել է նաեւ 3, հենց այդ համատեքստումը պետք է դիտարկել։ Ադրբեջանը շարունակում է իր ճնշումը հայ բնակչության վրա Արցախի, որպեսզի նրանք զիջեն եւ լքեն տարածքը, եւ էթնիկ մաքրումների համատեքստում դա պետք է դիտարկել։ Հիմա այստեղ այս իրավիճակում ինչպես կարելի է ադրբեջանցիների հետ նստել եւ խոսել խաղաղությունից։ Դե հակադարձումը հետեւյալն է, եթե չբանակցենք, այլընտրանքը պատերազմն է։ Սկսենք նրանից, որ պատերազմը շարունակվում է։ Հենց մենք հիմա պատերազմական գործողական ռազմական գործողությունների մասին ենք, չէ՞, խոսում։ Ադրբեջանը հարձակվել է եւ մեր զինվորականներին Արցախում սպանել է։ Բա պատերազմը ուրիշ ինչպես է լինում։ Բա ռազմական գործողությունները ուրիշ ինչպես են։ Դու բանակցում ես խաղաղության մասին, ինքը այդ ընթացքում սպանում է քո զինվորներին, սպանում է քո բնակիչներին, զախտում է քո տարածքները։ Բայց պատերազմը ինչպես է լինում։ Ստեղ կա մի շատ կարևոր բան, որը մենք պետք է անդրադառնանք։ Կեղծ տպավորություն են ստեղծել, որը մենք պատերազմից դուրս ենք եկել։
մենք պատերազմի շարունակում ենք մնալ պատերազմի մեջ։ Ոչ թե խոսքը գնում է 2020 թվականի պատերազմի մասին, այլ խոսքը գնում է դեռևս 2002-ից 2004 1992-ից 1994 թվականի պատերազմի մասին։ Խոսքը գնում է 88 թվականի սկսված պատերազմի մասին։ Հա, եթե դիտարկենք նորագույն այսպես կոչված պատմությունը վերջին 30 տարվա։ Երբ որ եղավ 94 թվի զինադադարը կամ հրադադարը, չգիտեմ ինչպես տարբեր ձևի են ձևակերպում, դա չեղավ պատերազմի ավարտը։ Դա ընդամենը զինադադար էր, պատերազմը շարունակվում էր։ Եվ հիմա մենք ունենք Արցախյան պատերազմի ոչ թե երրորդ պատերազմը, այլ ունենք Արցախյան պատերազմի երրորդ փուլը, որովհետև առաջին փուլը մենք ունեցել ենք 92-ից 94 թվականին, եղել են բախումներ, նույն 2016 թվականն էլ կարելի է անվանել որպես պատերազմ, դա հաճախ այդպես է ձևակերպվում, հա, բայց առնվազն լայնամասշտաբ ռազմական գործողություններ էին, եւ 2020-ին մենք ունեցանք ընդհանուր առմամբ հիմնականում երկրորդ փուլ Արցախյան պատերազմ, դա էլ չի ավարտվել։ Եվ դա մի բան էլ ասեմ, եւ այստեղ պետք է հասկանալ, որ պատերազմը ինքը չունի միայն ռազմական բովանդակություն այսօրվա տեխնոլոգիական աշխարհում, նա հիբրիդային բովանդակություն ունի։ Հիբրիդային, դա իր մեջ ունի եւ տնտեսական բովանդակություն, ազգագրական բովանդակություն, մշակութային բովանդակություն, տեխնոլոգիական բովանդակություն, քարոշչական բովանդակություն, գաղափարաբանական եւ այլն, եւ նաեւ իհարկե ռազմական բովանդակություն։ Պատերազմը շարունակվում է, եւ եթե դու պատերազմի մեջ եղած վիճակում խոսում ես խաղաղությունից, դա արդեն խաղաղություն չէ, պացիֆիզմ է, եւ դու ընտրանք չունես, բացի այն, որ այդ պատերազմը կպարտվես։ Երեք Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, լայնածավալ, հա, ելույթ ունեցավ 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովում, երկրորդ սերիաներ, հա, այդ բովանդակության, եւ ըստ էության նրա ասածը հետեւյալն էր. մեղավոր էին սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից բոլորը, բացի իրենից, մեղավոր էին զինվորականությունը, դիվանագետները, որքանով էր անկեղծ Նիկոլ Փաշինյանը, եւ վերջո 44-օրյա պատերազմը մի պարտությունը ռազմաճակատում էր, թե դիվանագիտական ճակատում։ Տեսեք, մենք մի անգամ չի որ ասել ենք, որ Նիկոլ Փաշինյանը տիրապետում է բավականաչափ լուրջ հմտությունների մանիպուլյատիվ, այսինքն ինքը օգտագործում է շատ հայտնի հնարք, ինքը վերցնում է իր թեզերի մեջ հենքում կարող է դնել ճշմարտություն կամ կիսաճշմարտություն, եւ դրա վրա արդեն կառուցի մանիպուլյացիան, եւ հաճախ մարդիկ տրվում են այդ մանիպուլյացիան, որտեղ հենքում ոնց որ թե ճշմարտություն է դրած, հա, եւ այդ մանիպուլյացիային մանիպուլատիվ այդ գործը հնարքներով նա կարողանում է մարդկանց կամ առնվազն փորձում է մարդկանց ուղղորդել այն նպատակներին, ինչը իր համար առաջնային է։ Նիկոլ Փաշինյանը, մենք ասել ենք հետևյալը, որ Նիկոլ Փաշինյանը ինքը հանդիսանում է 30 տարի շարունակ Հայաստանը տիրող իշխանական համակարգի հերթական ներկայացուցիչը։ Եվ վարչակարգերը, որոնք եղել են, որոնց մասին Նիկոլ Փաշինյանը խոսում է, հա, Տեր-Պետրոսյան Լևոնից սկսած, ինքը այդ վարչակարգից այդ համակարգի հերթական ներկայացուցիչն է։ Հայաստանում չի եղել իշխանապողություն, Հայաստանում եղել է իշխանության փոխանցում նախորդ վարչակարգին, Նիկոլ Փաշինյանական վարչակարգին։ Եվ այստեղ Նիկոլ Փաշինյանը մի քանի մանիպուլատիվ բաներ կան, օրակարգային դրույթներ կան, մանիպուլատիվ օրակարգային դրույթ 1, որ Նիկոլ Փաշինյանը շարունակողը չի այն գծի, որ եղել է մինչ այդ, ինքը շարունակում է այդ գծը։ Երբ որ մենք արցախյան, բայց ասել էր 0-ից եմ չէ սկսում, ասել էր եւ խափել էր հերթական անգամ, այսինքն հերթական Նիկոլ Փաշինյանական սուտներ կարելի է դանել անդառնալ, բայց հիմա ես մի հատ միտքը շարունակեմ, խնդիրը հետեւյալն է։ Երբ որ 91 թվականին, 1991 թվականին Արցախյան շարժումը իր էությամբ ազգային ազատագրական, հա, իր էությամբ հայկական հարցի շրջանակում ձևավորված, ընթացող, եւ որպես դրա հետևանք Արցախի միացումը Հայաստանին լղիմի այն ժամանակ, միացումը Հայաստանին ունեցող այդ շարժումը վերածվեց ինքնորոշման անհասկանալի ինչ-որ թեզի, եւ դա արվեստ Տեր-Պետրոսյան Լևոնի կողմից եւ նրա բոլոր այն ժամանակվա համախոհների կողմից, որոնք հետագայում շարունակեցին Տեր-Պետրոսյանի իշխանությունը Հայաստանում, այստեղ մենք ունենք նաեւ Նիկոլ Փաշինյանի
համադրում է այդ թեզերի հետ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը շղթում է, ոնց որ Տեր Պետրոսյան Լևոն է, դրանից հետո եկողները շղթում են հնարավորությունը Արցախի հարցը դիտարկել հայկական հարցի շրջանակում։ Այսինքն ինչա դա նշանակում, դա նշանակում է դիտարկել ցեղասպանության եւ հայրենազրկման հատուցման շրջանակում, համարժեք հատուցման շրջանակում, դիտարկել 1921 թվականի Մոսկվայի Կարսի պայմանագրերի ժխտման համատեքստում եւ որպես հետեւանք դիտարկել այն համատեքստում, որ հայկական, ինչպես եւ սկզբից ասացի, տարածքները բռնակցվել եւ բռնազավթվել եւ բռնակցվել են վերջին 100 տարվա ընթացքում։ Հա, սկսած 1918-ից 1920 թվականի հայկական պետականության առաջին պետության հանրապետության տարածքները վերջացրած այսօրվա Արցախի տարածքներից։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այդ գծի վարողն է։ Եվ երբ որ նա փորձում է իրան տարանջատել մնացածից, դա հենց այդ մանիպուլյացիան է։ Որտեղ երբ որ դու նայում ես Նիկոլ Փաշինյանը 18 թվականից առաջ ինչ թեզերով է հանդես եկել, ինչ բովանդակության եւ գաղափարաբանության կրող է եղել, դա տեսնում ես, որ մի անգամ չի, որ այդ 20 վերջին 20-25 տարվա ընթացքում ինքը ասել է, որ այս տարածքները մենք պետք է հետ տանք, պետք է զիջենք։ Այն նույն բանն էլ ոչ միայն ասում է, արդեն ունենալով իշխանություն ինքը կյանքի է կոչում։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանը ինքը իր էությամբ հակահայ, հակապետական, ապազգային իշխանական համակարգի հերթական ներկայացուցիչն է եւ այդ քաղաքականությունն էլ կյանքի է կոչում։ Հիմա անդրադառնանք ձեր ասածին, զրոյական կետը, նա բան արեց, միչև զրոյական կետը ինքը մի հատ ուրիշ բան էլ ասեց, չէ՞, ասեց, որ Արցախը սա Հայաստանն է եւ վերջ, չէ՞։ Հիմա մարդիկ շատերը ոգևորվեցին, ահ տեսեք նա ինչա ասում, Արցախը սա Հայաստանն է եւ վերջ։ Հա, բայց դա ասելուց առաջ, ինչպես եւ ասեցի, տասնամյակներ շարունակ ինքը բացարձակ հարություն աստիճանով հակառակ բանն է, չէ՞, ասել։ Այդ ոնց կլինի մարդ ամբողջ կյանքը գործել է մի սկզբունքներով, ամբողջ կյանքը գործել է որոշակի հստակ ձևակերպված հակահայ նպատակներին ծառայելով, բայց եթե ինչ որ պահին ասում Արցախը սա Հայաստանն է եւ վերջ, պարզի որ դա նույն մանիպուլյացիան է, ոնց կարելի է դրան հավատալ։ Հիմա զրոյական կետին ինքը իր այդ ձեր ասած մենախոսություններում, այդ քննիչ հանձնաժողովի շրջանակում ինչու հարցերի էլ էր պատասխանում։ Հա, հարցերի էլ էր, բայց միևնույնն է, դա մենախոսություն է, որտեղ հասկանալի է, չէ՞, որ հարցերի մեծամասնությունը նույնպես իր հետ համաձայնեցված էր։ Եվ ինքը պատրաստված էր, չէ՞, նաև այդ հարցերին։ Այնուամենայնիվ, այդ զրոյական կետի մասին խոսելիս ինքը խոսեց օրինակ մադրիդյան սկզբունքներից, որ մադրիդյան սկզբունքները տարբեր մեկնաբանումներ ունեին եւ դրա համար մադրիդյան սկզբունքները իրենք իր համար ընդունելի չէին, հա, փաստացին նա դա ասեց։ Ենթադրենք մեր տեսակետից մադրիդյան սկզբունքները, այո, իրենք արատավոր են միացությամբ եւ մադրիդյան սկզբունքները պետք է դնել մի կողմ, բայց որ դու դնում ես գործող սկզբունքները, որի շուրջ առնվազն 10-նեմակ բանակցություններ ա գնացել մի կողմ, դու պետք է առնվազն միջազգային հանրության ներկայացուցիչներին, իսկ դա երրորդնախագահություններ, քո նոր սկզբունքները տրամադրեիր, հա, եւ այդ սկզբունքների մասին սկսեր իրենց հետ խոսել։ Հնարավոր չի, դու եղածը շղթում ես, նորը չես առաջարկում, դա նշանակում է համանախագահների մոտ դու ձևավորում ես քո նկատմամբ բացասական վերաբերմամբ եւ համանախագահները ըստ էության չկային էլ, հա, նա դրեց Յակո Միսկի խմբի ձևաչափը մի կողմ, ես սկսեց օպերատիվ կապ պաշտպանել Ադրբեջանի նախագահի հետ եւ ասում են մենք ուղիղ կբանակցենք։ Չէ, այդպես չի, որ համանախագահները չկային, բայց ինքը կանդրադառնանք նաեւ դրան։ Ինքը մի քանի կետով բերես նրան ի վերջո, որ մենք ունենք այս արդյունքը, հա։ Հիմա ես այդ կետերով քայլարկել ուզում եմ անդրադառնալ։ Առաջինը, ինչպես եւ ասացի, նա փաստացի մադրիդյան սկզբունքները դրեց մի կողմ, հա, բայց նոր սկզբունքներ, հա, որոնք կհամաձայնեցված կլինի կամ առնվազն քննարկված կլինեին համանախագահների հետ, ինքը սկզբունքները չձևավորեց եւ չդրեց սեղանին։ Այսինքն բոլոր իմաստներով նա մերժելով եղածը ստեղծեց նաեւ համանախագահների կողմից իր նկատմամբ, այսինքն իսկ ինքը ներկայացնում է Հայաստան, դա նշանակում է հայկական կողմի նկատմամբ բացասական վերաբերմունք, դա մեկ։ Երկրորդ կարևոր բանը, ինքը սկսեց խոսել նորից նրա մասին, որ Հայաստանը որպես այդպեսին իրավասու չի Արցախի համար բանակցել։ Եվ ասեց, որ
Արցախ չէր ասում, Ղարաբաղ էր ասում, լավ, արդենք, ես Արցախ եմ գոնե ասում, եւ ասաց որ Արցախը պետք է նորից վերադառնա բանակցային սեղանին։ Միաժամանակ հղում անելով, խոսելով Լիսաբոնի 96 թվականի հայկական դիվանագիտական, դիվանագիտությանը կանդառնում, տապալման վերաբերյալ, բայց 96 թվականին հարգելիներս Արցախը ոնց որ թե սեղանի շուրջն էր, հա, բանակցային, բայց միևնույնն է տապալում եղավ, ուրեմն խնդիրը նանում չի, Արցախը սեղանի շուրջն է, թե չէ։ Խնդիրը այլ բանում է, որ Հայաստանը պատասխանատու է Արցախի համար, եւ այո, եւ Արցախը իրականում Հայաստանն է եւ վերջ, այսինքն Հայաստանը ոչ միայն պատասխանատու է Արցախի համար, այլ իմ ասած այդ պահանջատիրության սկզբունքներով այդ մոտեցումը պետք է ինտեգրել։ Այսինքն նա Արցախը ասելով որ ես չեմ կարող խոսել, Արցախը պետք է խոսի, իսկ Արցախն է սեղանի շուրջը, չի՞, նա դա էլ դրեց մի վիճակ առաջացրեց, որ նույն համանախագահների մոտ եւ ընդհանրապես բանակցային սեղանի շուրջ առաջացավ կոլապս, չէ՞, ինքը չի խոսում իբր թե Հայաստանի անունից, այլ Արցախի անունից, Արցախն է սեղանի շուրջը, չի՞, բա ով է բանակցելու, չէ՞, այսինքն նորից ստեղծեց իրավիճակ, մայրական սկզբունքները մերժեց, նորից սկզբունքները չառաջարկեց կամ չհամաձայնեցրեց, այնիշ որ անհասկանալի կիսացնդաբանական բան եղավ, Մյունխենյան ինչ որ սկզբունքներ նստեց, գիշերը գրեց Մյունխենյան հանդիպումից հետո Ալիևի հետ, որ բացարձակ անհասկանալի անգրագետ ինչ որ բառակապակցություններ էին, սկզբունքները մերժեց, նորը չառաջարկեց, հրաժարվեց բանակցել, հա, ասելու որ Արցախը պետք է բանակցի, բայց Արցախ չկա սեղանի շուրջ, եւ դա համաձայնեցված չէր նույն փաստերին համանախագահների հետ, դա նույնպես բերեց բանակցությունների տապալման, հա, եւ երրորդ կարեւոր բանը, ասելով որ բանակցությունները Ադրբեջանը օգտագործում է որպեսի պատերազմով իր խնդիրները լուծի, ասելով դրա մասին ինքը սկսեց խոսել պանից, խաղաղությունից, այն ինչ որ այսօր էլ է կատարվում, Ադրբեջան, ադրբեջանական կողմը քո դեմ պատերազմում է, դու խոսում ես բանակցություններից, դա խաղաղությունից, դա խաղաղություն չի, դա պացիֆիզմ է։ Այսինքն ես առնվազն 3 հիմնական սյուներ նշեցի նրա, որ այդ իր պահվածքը փաստորեն Նիկոլա միջազգային հանրության շրջանակում ստեղծեց իրավիճակ, երբ որ Ադրբեջանը, այո, ասես չեք տեսնում ինչի հետ գործ ունենք, ես ինչքան կարող եմ սպասել, որ այս վիճակը ավարտվում, ես գնում եմ պատերազմի, եւ փաստացի ստացավ եւ համանախագահների ԱՄՆ, Ֆրանսիա, Ռուսաստան լրրելյան կամ ոչ լրրելյան աջակցությունը այդ պատերազմում կամ անմիջական աջակցությունը այդ պատերազմում եւ մնա միջազգային հանրության, եւ ստացավ այդ իրավունքը պատերազմով խնդիրը լուծելու։ Եվ այստեղ հիմա ամենակարևորը Նիկոլ Փաշինյանը դա անմեր չգիտակցելով ի՞նչ անում։ Մենք կարծում ենք ոչ, մենք կարծում ենք որ պատերազմը նախապատրաստված է եղել, մենք կարծում ենք որ դա եղել է կազմակերպված պարտություն, եւ այստեղ մեր թշնամի կողմերը, մասնավորապես նույն Ադրբեջանը, իդեմս Նիկոլ Փաշինյանի ուներ իր գործընկերը, իր կրտսեր գործընկերը, ասես ձևակերպեմ, եւ դա մենակ Նիկոլ Փաշինյանն է, սա եղած վարչակարգն է եւ նաեւ իշխանական համակարգն է, որի մասին ես արդեն խոսեմ։ Արձանագրելուց զատ, հա, պարոն Հակոբյան, այս իրավիճակը ինչ կարող է այսօր անել ընդդիմությունը եւ ինչ չի անում, որ գոնե այս ընթացքը, հա, գահավիժման ինչ որ կերպ, ինչ որ փուլում կանգնեցվի կամ կասեցվի։ Տեսեք, մենք դրա մասին, ես դրա մասին խոսեցի եւ ասեցի հետեւյալը, որ մեր համոզմունքն է, որ քանի որ Հայաստանը մենք ունենք օտարի իշխանություն, օտարների իշխանություն, ասենք ձևակերպենք, միակ լուծումը կարող է լինել ազգային ազատագրական պայքարը։ Այսինքն դու օտարի իշխանությունից կարող ես ձերբազատել միայն ազգային ազատագրական պայքարի միջոցով։ Հիմա եթե օտարի իշխանության շրջանակում կա կվազի պետություն, որը այսօր Հայաստանում, Հայաստանի պետությունը պետականությունը տապալված է, պետական ինստիտուտները փաստացի չեն աշխատում, եւ այդ իրավիճակում դու փորձ ես անում որպես ընդդիմություն, հա, փորձ ես անում օգտագործել այդ պետական ինստիտուտները կամ պետություն գոյություն չունեցած պետության հնարավորությունները, որպեսի ձերբազատվես օտար իշխանությունից, դա բնականաբար չի լինելու արդյունավետ։ Արդյունավետ կարա լինի միայն ազգային ազատագրական պայքարի ձևը, որը միջազգայինորեն ճանաչված է, հա, որը իրա
վավեր ամիջազգային իրավական համատեքստում, եթե դու օտարի իշխանություն ունես քո երկրում։ Դրա տարբերակները չաշխատեց, պարոն Հակոբյան, փրկության շարժում էր ձևավորվել, եթե չեմ սխալվում, ձեր կուսակցությունը ևս մաս էր կազմում։ Տեսանք, որ արդյունքում ընտրությունները սկսվեց, բոլորը գնացին ընտրության։ Հետո դեմադրություն շարժումը եղավ, այն էլ ըստ էության արդյունք չունեցավ։ Հետևաբար ինչ սպասել, որ այս անգամ կստացվի։ Հենց դրա մասին է խոսքը, պատերազմից հետո 20 թվականի պատերազմից հետո կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումից հետո Պուտին Ալիև Փաշինյան նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին է խոսքը։ Սկսվեց շարժում Հայաստանում եւ հայ ազգային օրակարգ կուսակցությունը ինքը այս շարժման առաջնային կազմակերպություններից քաղաքական ուժերից մեկն էր, բայց այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որը պետք է ձեր ասացի համատեքստում արձանագրենք եւ կարծում եմ ձեր դիտարկումը կարևոր է։ Խնդիրը հետեւյալն է. Այն ժամանակ անգամ, երբ որ 17 պլյուս ձևաչափներ աշխատում, մենք մեր ներքին բան խորհրդի նիստեր եւ ներքին քննարկումների ընթացքում ազգային օրակարգ կուսակցությունը հանդես էր գալիս նույն դրույթներով, որ սա օտարի իշխանություն է եւ պետք է պայքար ընկնել ազգային ազատագրական գործիքակազմը, ոչ թե այլ։ Այսինքն, ստեղ տեսեք ինչու՞ն է զավեշտը։ Դու ունես օտարի իշխանություն, դու ունես թշնամի իշխանություն։ Եվ այդ իշխանությունը ձևակերպում է ինչ որ մի միջոցառում, կազմակերպում է ինչ որ մի միջոցառում, անունը քաղաքական միջոցառում է, անունը ընտրություն։ Եվ այդ ընտրության արդյունքների նկատանք ինքը բոլոր գործիքները ունի, որոնք կարող են ներազդի ընտրության արդյունքների վրա։ Հա, հիմա ինչ մենք կարծում ենք, որ այդ վարչակարգը կամ այդ իշխանությունը թույլ է տալու, որ իր վերահսկողության տակ եվ իր կողմից կազմակերպող միջոցառումով դու իրան իշխանազրկես, դա զավեշտ է, չէ՞։ Այսինքն դա հնարավոր չի։ Այսինքն սահմանադրական ճանապարհ չկա։ Սահմանադրականի մասին չի խոսքը։ Խոսքը գնում է տվյալ դեպքում իրենց կողմից կազմակերպված ընտրության ձևաչափի մասին։ Իսկ ով ասես սահմանադրական ձևաչափ չկա, որ ժողովուրդը կարող է ազգային ազատագրական պայքար մղել, դա սահմանադրական է։ Օտարի իշխանության ներքո դա միջազգային իրավական ակտերի շրջանակում, միջազգային իրավունքի շրջանակում է։ Ով ասես, որ ժողովուրդը դրա իրավունքը չունի։ Ով ասես, որ հայ իրավունք ունի իր երկրը ձերբազատել օտարնից եւ թշնամու իշխանությունից։ Ով ասես, որ մենք դրա իրավունքը չունենք։ Ինչ սահմանադրության մասին է խոսքը։ Այն սահմանադրության, որ իրանք ինչպես որ կողմ ուզում շուռ են տալիս։ Խոսքը չի գնում նրա մասին, որ դու հաշվի չառնես որևէ նորմ։ Դու նորմերը հաշվի ես առնում միջազգայինորեն ճանաչված, բայց դու չես մասնակցում այն միջոցառումներին, որը իրենք կազմակերպում են իրենց վերարտադրությունը ապահովելու համար, տենց չէ՞ եղավ։ Եվ իմիջալոց, դա նույնպես կարևոր է, որպեսզի մենք արձանագրենք։ Ազգային օրակարգ կուսակցությունը 21 թվականի ընտրություններին մասնակցել է հենց այդ կարգախոսով, որ ցանկացած պարագայում ընտրության արդյունքները վավեր չեն իրավական տեսակետից, որովհետև հենց այնիշ որ մի քիչ առաջ ասացի, որովհետև կազմակերպված են օտարի կողմից եւ մենք դուրս ենք եկել ընտրությունները այն կարգախոսով, որ պետք է մենք ձեզ ասում ենք, որ սա սրա արդյունքները վավեր չեն լինելու, հա, պետք է դուրս գալ ազգային ազատագրական պայքարի։ Սա է, այսինքն նույնիսկ ընտրություններին մասնակցելուց հետո կարելի է այդ ամ։ Չէ, մենք ընտրությունների հենց ընթացքում ենք դա ասում, ընտրությունները օգտագործելով որպես հնարավորություն, չէ՞, որովհետև օրինակ, երբ որ քեզ տարբեր ռեսուրսներից զրկում են, այդ թվում մեդիա ռեսուրսից, ընտրությունների ընթացքում դու քո տեսակետը հայտնելու ավելի մեծ հնարավորություն ես ունենում, մենք փորձեցինք այդ հնարավորություններից օգտվել, որպեսզի քարոզենք այն, ինչի մասին հիմա ես խոսում եմ, որ սա չի ճանապարհը, այլ ճանապարհը ազգային ազատագրական պայքարն է, որտեղ ունենք օտարի իշխանություն։ Պարոն Հակոբյան, որքանով դասեր քաղեցինք մենք այդ ձեր նշացած իրադարձություններից, երբ թե այսօր ստորագրահավաքի իրականացում հայակվեն որևէ օրենսդրական նախաձեռնություն, հա, կյանքի կոչելու հետ կապված Արցախի եւ հայոց ցեղասպանության, այսպես ասած, դեմ ոտնձգությունների քրեականացման, այստեղ մենք արդյունք ունենալու ենք եւ ընդհանրապես այս գործընթացը ինչ արդյունք կարող է տալ մեր օրերում։ Տեսեք, ես արդեն ասացի, որ ցանկացած շարժում, հա, ցանկացած գործընթաց քաղաքական իր էությամբ
պետք է ունենա նաև նպատակ եղած իրավիճակի հանգամանքները հաշվի առնելու։ Այսինքն առանց այդ նպատակի, որ դու հաշվի ես առնում այն իրավիճակը, որում գտնվում ես, եւ քո հիմնական թիրախը խոցելու համար դու պետք է լինես արդյունավետ, ոչինչ չի ստացվի։ Հայաստանը օտարի իշխանության ներքո է եւ ցանկացած տիպի քաղաքական գործընթաց, որը իր էության բովանդակությամբ ազգային ազատագրական չի հաջողելու։ Ցանկացած բան, որ Արցախին է վերաբերվում եւ չի վերաբերվում նրան, որ Արցախը հայկական բռնազավթված եւ բռնակցված տարածներից մեկն է, այսինքն Արցախի խնդիրը պետք է լուծել հայկական հարցի շրջանակում, ոչ թե ինքնորոշման, այլ Հայաստան երկրին միացնելու շրջանակում չի հաջողելու։ Դրանք կարող են լինել կամա թե ակամա շեղող իրանց էությամբ։ Պետք է ճշգրիտ ախտորոշել վիճակը, պետք է հասկանալ, թե ինչ ենք մենք փայլուն հաղթանակից հետո Արցախյան պատերազմի առաջի փուլի մսխել հետո այս ամբողջ 20-ից հետո 25 տարվանից մսխել այդ հաղթանակի արդյունքները եւ պետականաշինության դաշտում հաջողված արդյունքները նույնպես մսխել։ Ինչի՞, որովհետեւ մենք գնացել ենք կեղծ մեր վրա օտարի կողմից փաթաթված օրակարգով։ Սա է, որ մենք ասում ենք, մենք ցանկացած պայքարի ձև տեսնում ենք եւ փորձում ենք տեսնել այն համատեքստը, որ դա պետքա բերի հաղթանակի։ Եթե դա պայքարա պայքարի համար, եթե դա պայքարա վարկանիշ ձեռք բերելու համար, եթե դա պայքարա եղած իշխանական համակարգում ներքին ազդեցության լծակները վերաբաշխելու համար, ապա մենք ցանկացած նմանատիպ պայքար մերժում ենք։ Ինչպես ժամանակին ասել էր ինձ շատ հարազատ մարդ, իմ ընկեր Լուսահոգի Գորգիսյան Մովսեսը, սուկը հավերժա, եթե պայքար չկա, այսինքն պայքարը անհրաժեշտություն է, բայց պայքարը պետք է ունենա նպատակ հաղթանակի։ Այդ նպատակը չեք տեսնում այն շարժումներում, որոնք այսօր քարտակներում եւ փողոցներում կան, հա, թեկուզ փոքրատիվ, բայց ես չեմ ասում այդ նպատակը, ես չեմ ասում այդ նպատակը չկա, ես դες բան չասացի, ես ուրիշ բան եմ ասում։ Ասում, նույնիսկ եթե այդ նպատակը սահմանում ենք, հանգամանքները, որում մենք գործենք, պետք է հաշվի առնել եւ պետք է չխուսափել այդ հանգամանքներին ճշգրիտ գնահատական տալուց։ Եթե ես փորձում եմ օտարի իշխանության ներքո իր վերահսկման ներքո, իր դաշտում, իր խաղը խաղալ, ես չեմ կարող իրեն հաղթել։ Անգամ եթե իմ ցանկությունը իրեն հաղթելու, անկեղծը, ամեն ցանկացած շարժում, որը չի բերում հաղթանակի, նոր բացասական զգացմունքներ առաջանում հայության մոտ, ավելին հուսախապվում, ավելին հուսաթափվում, հա՞, ավելին կրավորական դառնում, ավելին խեղճանում։ Եվ դա ունի տարաբնույթ դրսևորումներ, սկսած նրանից, որ Հայաստանը լքում գնում են, վերջացած նրան, որ հաշտվում են պարտվողականության հետ։ Չի կարելի գնալ պայքարի եւ այդ պայքարում վստահ չլինել, որ դու հաղթելու ես։ Պարոն Հակոբյան, ձեր կուսակցությունը հենց այդ նպատակների հետ կապված կոնսուլտացիաներ էր, հա, սկսել քաղաքական ուժերի հետ, նաև եթե չեմ սխալվում, հարթակ ձևավորվեց Անդրեաս Ղուկասյանի կուսակցության հետ, ինչ եղավ այդ գործընթացը եւ ինչ արդյունքներ կային։ Այդ գործընթացը ընդանում է, բայց այստեղ այն նորից էլի նույն համատեքստում, ինչի մասին մենք մինչ այս պահը խոսեցինք, այդ համատեքստում այդ գործընթացը դժվար է ընդանում։ Ինչի՞։ Որտեվ, ինչպես դժբախտաբար պետք է արձանագրենք, այն շերտը, որոնք պատրաստ են լինել առաջամարտիկ, այդ շերտը այսօր Հայաստան տարբեր պատճառներով եւ հիմնականում այս պարտությունների պատճառով բավականաչափ նեղացել է։ Եվ խնդիրը առաջանում այդ շերտի միաբանման։ Շատ նեղ շերտը դա, որոնք պատրաստ են լինել առաջամարտիկ, որոնք իրենց անձնականը ստորադասում են հանրայինին, ազգայինին։ Եվ այդ շերտը պետք է ունենա ազգայնական բովանդակություն։ Մենք հիմա շարունակում ենք այդ ձեր ասած գործընթացը, բայց դա էլ եմ կրկնում, բավականաչափ դժվար է, առաջինը ինքը նեղ շերտ է, երկրորդը դրա համար անհրաժեշտ ռեսուրսներ են պետք, որը նորից դժբախտաբար
Resursele հիմնականում տիրապետվում են այն նույն իշխանական համակարգի կողմից, որը դա կուտակել է 30 տարվա կտրվածքով. Եվ մենք այդ ճանապարհը շարունակում ենք, մենք պայքարը, ինչպես եմ ասացի, շարունակում ենք, եւ մենք ունենք համոզմունք, որ այլ ընտրանքը պարտության եւ վերջնական ոչնչացման, դա հաղթանակն է, եւ հաղթանակն է ազգայնական ուժերի, այդ նեղ շերտի, որը իր հետևից արդեն կտանի հայությանը։ Տեսեք, միշտ քաղ տեխնոլոգները գնահատում են, որ հուլիս-օգոստոս ամիսները քաղաքական գործընթացների համար մեռած ամիսներ են, հա։ Հետևաբար, ինչ որ նոր զարգացումների բեկումնային հնարավոր է սպասել, թե ամեն ինչ տեղավորվելու է աշնանը Երևանի հավաքան ու ընտրությունների շրջանակում։ Նորից ես ընտրությունների մասին խոսեցի, թե ինչ ընդհանուր առմամբ ընտրությունների մասին, դա կլինի համապետական, թե ավականու, թե այլ, նորից ես դրան չեմ ուզում անդրադառնամ, եւ ավականու ընտրությունների Երևանի ավականու ընտրությունները, որպես այդտեսին, եթե վերահսկվել է նույն իշխանական համակարգի կամ նույն Նիկոլ Փաշինյանական վարչակարգի կողմից, ապա կանխատեսել են նրա արդյունքները։ Ներքին խաղեր բնականաբար կլինեն, բայց այդ խաղերը կբերեն նրան, որ կամ ուղիղ ԿՊ-ն կամ նրա հարակից կազմակերպությունները, որոնք հանդես են գալիս այսօր ունենց անդիմադիր դիրքերից, հա, տարբեր թաթարուբուներ կամ նրանց կողմից վերահսկվող կազմակերպություններ, նա ապրելու երկիր են ստեղծում։ Օրինակ էլի, հադրակ մեջ-մեջ են անելու, դա այսինքն դա այդ տեսակետից ես չեմ կարևորում։ Եթե այդ հնարավորությունը չի օգտագործվելու, նորից ինչպես եւ ես ասացի 21 թվի Պարագայում ազգային ազատագրական պայքար սկսելու համար ընտրությունները, թե ապրելու երկիր ձեր ասած, թե ԿՊ, թե նմանատիպ որևէ այլ կառույց իր մեջ կբաշխի Երևանի իշխանությունը, դա զրո նշանակություն ունենալու։ Անդրադառնալով ձեր հարցի առաջին մասին, ամռան մասով, ես ձեզ ասեմ հետևյալը, որ կողմերը, հա, Նիկոլ Փաշինյանը եւ Հայաստանը կործանման տանող թշնամին մեջ ոխերի բարեկամներն ու ոխերի թշնամիները շտապում են օր առաջ ավարտել այս գործընթացը։ Ինչ է նշանակում ավարտել, դա նշանակում է դադարացնել Հայաստան պետության հնարավոր գոյությունը որպես պետություն, դա դարձնել սպասարկու մեր թշնամիների շահերին եւ արձանագրել դա թղթի վրա։ Դրա մեջ է նաև Արցախի հարցի փակումը եւ ընդհանրապես հայկական հարցի փակումը։ Դրա մեջ է հայկական պետականության որպես միջազգային սուբյեկտ գոյության դադարեցումը։ Թե այնտեղ ինչ որ մի հատ բան կդնեն, փայտի կտոր կդնեն, վրեն կգրեն Հայաստան եւ հետեւնը նստած կլինի որևէ մեկը, այսօր Նիկոլ Փաշինյան, Վաղը Պողոս Պողոսյան, որը կլինի այդ բանի Հայաստան կոչվածի մարսպանը կամ շարունակվող օտարի սպասարկում, դա արդեն կարևոր չի լինելու։ Փակում են, փորձում են փակել Հայաստանի եւ հայության իրական ապագան, հայկական ապագան եւ շտապում են։ Այսպես ես կարծում եմ ամառը այդ տեսակետից, դե հիմա հենց հիմա չէ ընդանում են այդ գործընթացները, այդ տեսակետից կարող է ակտիվ լինի եւ կարծում եմ որ ակտիվ լինի, որտեղ կողմերը շտապում են։ Բանակցություններ էին տեղ ունենում Արարատ Միրզոյան Բայրամը Միացյալ Նահանգներում, այստեղից մենք ինչ որ առանցքային, այսպես ասած, հայտարարություններ չունենք, ինչ սпасել։ Ես որևէ սпасելիք չեմ կարող ունենալ, որովհետեւ տեսեք, բանակցությունները տեղ ունեն Մոսկվայում, թե Վաշինգտոնում, թե Բրյուսելում, թե որևէ այլտեղ, բանակցությունների բովանդակությունը նույնն է, որովհետեւ դա հետաքրքիր է, բայց դա այդպես էլ այլ կերպ չէ կարող ստացել, որ հայկական կողմը ներկայացնողը պնդում է, որ բանակցությունների բովանդակությունը պետք է լինի կապիտուլացիան, որևէ մի այլ կողմ, դա լինի Ամերիկան, դա լինի Եվրոմիություն, թե Ռուսաստանը, չի փորձելու քուտեղը անել, ինչ որ դու պետք է անես։ Հայկական շահը հայությունը պետք է պաշտպանի, հայկական շահը պետք է Հայաստանի պետությունը ներկայացնողները պաշտպանեն։ Երբ որ Հայաստանի պետության ներկայացնողները խոսում են Հայաստանը եւ հայկականությունը հանձնելու մասին, որևէ մեկը ուրիշ բանի մասին չի խոսելու։ Այնպես որ դրական ակնկալիք որևէ նմանատիպ գործընթացից այդ օրակարգը, որը վարում է Նիկոլ Փաշինյանը եւ իր շրջակա միջավայրը, ես չունեմ,
Եվ այդ օրակարգը ի վերջո, եթե դա բերվի թղթին, դա վերջնական կապիտուլացիանա լինելու, ինչպես եւ ասացի։ Եվ դա մենք պետք է փորձենք հայերով, այդ իմ ասած առաջամարտիկներով առաջին հերթին թույլ չտալ։ Եթե մենք դա թույլ կտանք, ապա դա հենց այն է, ինչ որ ինչին մենք արժանինք։ Պարոն Հակոբյան, Արցախը ինչ կարող է անել այս իրավիճակում, հա, գտնվելով շրջափակման մեջ։ Այսօր արդեն չգիտեմ էլ որ երրորդ անգամ հայտարարություն ընդունեց խորհրդարանը, սակայն դրանք ըստ էության, տեսեք, ես Արցախի խնդիրը ինքը կարևոր է բոլոր իմաստներով, նաև մասնավորապես նրանով, որ անտեղ մեր հայրենակիցները իրական շրջափակման մեջ են գտնվում եւ ծանր պայմաններում, ավելի ծանր, քան հայկական մյուս երկրամասերում, հա, ապրող հայությունը, բայց այնուամենայնիվ Արցախի խնդիրը առանձին վերսրած խնդիր չի, դա ընդհանուր Հայաստանի խնդիրը, որտեղ Արցախը դա Հայաստանի մի երկրամասը, եւ Հայաստանի ընդհանուր երկրամաս որպես եւ համահայկական խնդիրը դա որպես դիտարկել, եւ հայությունը պետք է հասկանա, որ չկա Արցախցի եւ Արցախ, կա հայություն, որը ապրում է Արցախում, որովե կերպ նրա շահերը, նրա անվտանգությունը, նրա կենսական պահանջները չեն տարբերվում ենթենք Սյունիքում կամ Գեղարքունիքում կամ Երևանում ապրողներից, եւ պետք է այդ հարցին տես վերաբերվել, եւ դա համահայկական խնդիր է, բայց մեր իշխանավորները չակերտն են, ալկերպ են, չէ՞, դրան նայում, եւ ալկերպ նայելով Արցախը ասում են Հայաստան չի, Արցախը Ադրբեջանն է, դե այնտեղ իրավունքներ, այնտեղ չգիտեմ անվտանգություն, դե ինչ հնարավոր է, դե, բայց Ադրբեջանը, ուրեմն խնդիրը Արցախում չի, Արցախի հայության պայքարով հանդերձ լուծվելու, խնդիրը Սյունիքում չի լուծվելու, Մոսկվայում, Բրյուսելում կամ չգիտեմ Վաշինգտոնում չի լուծվելու, խնդիրը լուծվելու է Երևանում, երբ որ մենք Երևանում հարցը կլուծենք, մենք կարողանանք նաև հարցը լուծել Արցախում եւ հայկական մնացած երկրամասերում։ Ինչ ճանապարով իշխանավոր հարահավաքներ, քայլեր։ Չէ, ես ասացի, իսկական իրական արմատական իշխանապահություն օտարի իշխանության դեմ պայքարելով ազգային ազատագրական պայքարի ամբողջ դրա հերանեկարը ամբողջ գործիքակազմը։ Մենք դրա համար ենք պայքարում, եթե հերանեկարը չտեսնենք, չենք պայքարի։ Եվ վերջում, հա, պարոն Հակոբյան, դուք լինելով Հնդկաստանում նախկին դեսպան, ուզում եմ անդրադառնալ հայ-հնդկական հարաբերությունների, որտեղ դա շատ թմբկահարվեց այս իշխանության կողմից, որ հնարավոր է, հա, ինչ որ սերտ հարաբերություններ նոր ռազմավարական դաշնակից եւ այլն, ինչ արդյունքներ ունենք եւ որքանով է սա հեռանկարային, հատկապես որ վերջերս երկու հնդիկ անգամ մեր սահմաններին վիրավորվեց։ Դե այդ մեկը մյուսը այդ կապ չունի, հնդիկները վիրավորվել են, բնակվում են այստեղ, աշխատում են այստեղ եւ վիրավորվել են, դա բան ցավալի դեպք է իհարկե, բայց դեր հարցի առաջին մասի հետ կապ չունի։ Հայ-հնդկական հարաբերությունները իրականում ավանդական են եւ իրականում բարեկամական են եւ հազարամյակների պատմություն ունեն, եւ հնդիկները, Հնդկաստանը որպես այդպեսին մեր բնական դաշնակիցն է եւ բնական ռազմավարական գործընկերն է, մեր շահերի մենք ընդհանրություն ունենք եւ կարծում եմ, որ դա այն երկրներից մեկն է լինելու ապագայում, որի հետ մեր համագործակցությունը, ինչպես եւ ասացի, կրելու է իրական ռազմավարական բովանդակություն։ Այդ ուղղությամբ պետք է քայլեր անել, բայց նորից, օրինակ խոսելով Հնդկաստանի մասին, ասեմ հետեւյալը, որ Հնդկաստանում հիմա եւ վերջին մոտ 8-7 տարին իշխում է ազգայնական քաղաքական ուժ, BGP-ն, հա, եւ վարչապետը Մոդին ազգայնական ուժի ներկայացուցիչը, եւ Հնդկաստանի աշխարհակաղակական դիրքորոշման տեսանելի փոփոխություններ կան եւ առաջ խաղացում կա, եւ Հնդկաստանը շարունակում է լինել երկրներից մեկը, որը ազդում է մեր, այդվում մեր տարածաշրջանի զարգացումների վրա, եւ այստեղ մենք պետք է փորձենք հայերս եւ Հայաստան պետությունը առավելագույնս օգտագործի այդ հնարավորությունը բոլոր իմաստներով, եւ ռազմաքաղաքական, տնտեսական, մշակութային, բոլոր, որտեւ ընդհանրությունները, համադրված շահերը բավականաչափ շատ են։ Այսօր նաեւ վեհապար հայրապետն է Հնդկաստան մեկնել, սա որևէ ազդակ կարող է լինել, թե սա ընդհանրապես վերաբերում է զուտ մեր այնտեղ գտնվող Սփյուռքին։ Այսպես ասեմ, կաթողիկոսը պարբերաբար մեկնում է Հնդկաստան, որտեղ այնտեղ մենք ունենք
եկեղեցիներ, մասնավորապես Սուրբ Նազարեթ եկեղեցին, որի շուրջ մենք ունենք նաև դպրոցներ, հայկական դպրոցներ, որտեղ հայկական հայ մանուկներ են սովորում եւ հիմնականում Հայաստանից եւ աշխարհի տարբեր երկրներից եւ կարեւորվում է դա եւ դա այն կենտրոնն է, որի շուրջ կարող է տեղի ունենա հայկական հայկականության եւ հայության վերածննդը Հնդկաստանում եւ ազդեցության վերականգնումը։ Եվ այստեղ առաքելական եկեղեցու դերակատարումը շատ կարևոր է։ Շնորհակալ եմ հետաքրքրվելուց համար։